Կարպիչ, քեզնից այդպես էլ դիվանագետ դուրս չեկավ։ Արա լավ է զզվեց կարթե Ֆիլիպ, զահլես տարար, գնում եմ տուն։ Տուն գնալու ժամանակը չի, Յուրիկի մոտից եմ գալիս։ Բայց դու յաման խորամանկն ես, հա Ֆիլիպ, հանդիպել ես, հետո ես գալի ասում, ինչի էիք հանդիպել։ Կանչեց հերսանիցեց ու ճամփեց։ Էդ ի՞նչ սխալ ես թույլ տվել այդ դիվանագետ ջան։ Սխալ ես չեմ թույլ տվել։ Այդ սխալները դու ես իրար հետ էլիս թույլ տվել, չմտածելով մեր ներկայի և վաղվա օրվա մասին։ Հլա հո, հո, մի հատ ոտդ գազի վրից վերցրու, նստի հետո խոսի, բայց ոչ գլխիս, աթոռը այդտեղ է։ Յուրիկը մեզ էլ, մեր բիզնեսն էլ կզրոյացնի։ Ախպեր, հասկացեք, մի հատ նստի, լտերամ ինչ ա եղել։ Այ հիմա ասա, իմ լավ բարեկամ, ինչ ա պատահել։ Ես իմ շահերն ու փողերը չունենայի, թողնեի Յուրիկը շնչեր քեզ մի րոպեում, որ իմանայիր։ Արա չեմ հասկանում, նստած խոսել ա հարմար չի։ Էդ որ ոտքդ գազին դրած Յուրիկին, մայրուղի իր հանում, չէ իր մտածում մեր մասին, մեր գործի մասին, մեր փողի մասին։ Կանչ է լուսիդ լաց ա եղել։ Չէ, մեզ էր լացացնում։ Ինչո՞ս գույնդ կծել։ Այսօրվա դրությամբ ես եմ այդ պագոնավորին գազի տված պահում, հանգիստ եղի։ Չի ասի, հետող ձերքը վրնեիցս վերցնի, տեսնեմ ինչ ենք անելու, ոնց ենք անելու, հազար կողմից գլխներից կթափեն, այդ Յուրիկի աղնա, որ սուր ենք թափ տալիս։ Դո Յուրիկի դարը վաղուց անցել ա, հիմա փողի դար ա, շնորքի, փողը տուր, անցի առաջ, ինչքան շատ կտաս, այնքան հեռու կգնաս։ Յուրիկն ասեց, որ դուրս ա գալիս բիզնեսից, ու իր բաժինը մինչև վերջին կոպեկը հանում ա բիզնեսից։ Ես եմ նեղել, դեմ եմ տվել պատին, հիմա էլ ուզում ա ցույց տա յանը, տեսեք, տեսեք, ես էլ կարամ, թպրտամ։ Յուրիկը բավականին լուրջ էր տրամադրված, ու քո պատկերացածի նման չէր կանչել ինձ, որ ինչ-որ բան ցույց տար։ Լսի Ֆիլիպ, դու իրասուր հանդակն ես, հա՞, ինձ ինչի չի կանչում, կամ այսենց ինչի չի գալիս կանգնում դեմ առ դեմ նայում աչքերիս ու ասում։ Ասեց, որ երեխեքի նշանն էլ չեղյալ ա համարում։ Ֆայերա, ես եմ չեղյալ համարում երեխեքի նշան դրեքը, էդ պրոստի ինքի իրան ա վերագրում, որ տակ չմնա։ Ձեր լեզվով ասեմ, որ հասկանաս, բանա, գովազ դա, ռեկլամ ա, ռեկլամ։ Գովազ չէր Կարպիչ, կոնկրետ ժամանակ ա տվել, որ Յուրիկին ա էիր տալիս, մինչև վերջ չգնայիր, որտև Յուրիկի մոտ այդ խաղերը չեն անցնում։ Դո դու էլ, այդ Յուրիկն էլ ու այդ բիզնեսն էլ, ես ինչ ասել եմ Յուրիկին, իմ խոսքերի տերն եմ։ Շատ լավ, թող Յուրիկը մեզ բոմժ սարքի։ Ես քեզ ասել եմ, չէ, Յուրիկին ինչ եմ անելու։ Ահա, սպանի գնային մնացած տարիներ տել բերդում գլորի։ Չանցավ, ես զակաս կտամ դա, ու հետո հանգիստ ջեբերս լիքը կֆրֆրամ։ Բայց այդքան էլ խորամանկորեն անեիր, ոչ թե Սպարտակիչին, հիմիկվանից մեր դեմ հանեիր։ Ֆիլիպ, ես ինչ ասել եմ, կրկնում եմ, խոսքերիս տերն եմ, բայց ստեղ մի բան կա, որ ոտ ու ձեռս կապում ու ինձ խեղճացնում ա։ Էդ ինչ է Կարպիչ։ Յուրիկի աղջիկը ոնց որ թե Մաքսի սերեխուն ա սպասում։ Ինչ կասես Ֆիլիպ։ Եթե այդպես լինի, շատ բան այլ ընթաց կստանա։